Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել այս երկու օրերի քննարկումների համար, սիրելի գործընկերներ, քաղաքացիական պայմանագիր խմբակցության, ձեզ շնորհակալություն հայտնել այն դրվատանքի խոսքերի համար, որոնք որ հնչեցրիք իմ հասցեին, անկեղծորեն երախտապարտ եմ եւ դա շատ պարտավորեցնող է, ընդդիմադիր գործընկերներ, ձեզնից շնորհակալություն հայտնել այն քննադատության համար կամ այն պատասխանների համար, որոնք որ ես լսեցի իմ սկզբնական ելույթին, քանի որ դա եւս քաղաքական մշակույթի մաս է եւ շատ կարեւոր է, բայց ես նաեւ չեմ կարող չարձագանքել այստեղ հնչած որոշ մտքերի, հարգելի գործընկերներ։ Մասնավորապես այստեղ հարց ու պատասխանի ընթացքում պարոն Լևոն Քոչարյանի հետ խոսակցություն սկսվեց այն մասով, որ արդյոք դա ճիշտ է, որ իր երիտասարդության տարիներին, երբ Լևոն Քոչարյանը ինչ-որ մի հարց է ունեցել, այդ հարցը փակվել է այն բանի միջոցով, որ ալֆան ԱԱՑ-ի մտել ու ջարդել է ինչ-որ մեկին, ով Լևոն Քոչարյանի հետ հարց է ունեցել։ Լևոն Քոչարյանն ասում է հերքեք դա։ Լավ, ասենք ես դա հերքեցի։ Բայց հիմա կա մի իրողություն։ Լևոն Քոչարյանը հանդիսանում է ընդդիմադիր падգամավոր պետական պաշտոնյա։ Պետական պաշտոնյա ընդդիմադիր падգամավորը, նաև ոչ ընդդիմադիր падգամավորը, ունի ընդամենը մեկ ենթակա, կամ այդ ենթակա բառը եթե լավը չի, իր գրասենյակի մեկ աշխատող ընդամենը, մեկ մարդ կա, ով ենթարկվում, ասենք հրամանի տակ բան ալում, իր հրամանով կամ իր զեկուցագրով նշանակվում աշխատանքի։ Դա իր օգնականն է։ Լևոն Քոչարյանը ունի մեկ օգնական, ունի մեկ աշխատող ընդամենը։ Այդ մեկ աշխատող ազգային ժողովի շենքի բակում լրագրող է ծեծել։ Հիմա դուք ինձ ուզում եք համոզեք, սիրելի ընկերներ, որ երբ որ Լևոն Քոչարյանն ու իր ընտանիքը տիրապետում էին Հայաստանի Հանրապետության ալֆային, բետային, գամմային, ոստիկանական զորքերին, քննչական կոմիտեին ու մնացածին, այդտեղ ուրիշ բան է տեղի ունեցել։ Լևոն Քոչարյանին ասում ես քո օգնականը, հարգելի պարոն Քոչարյան, ազգային ժողովի բակում մարդ է ծեծել, լրագրող, ծառայողական պարտականությունները կատարող, բեյջը վզից գցած, լրագրող, իրենից մի քանի անգամ փոքրամարմին, հարցակվել է վրան, հարվածել է, տապալել է գետնին։ Ասում է իմ օգնականը լավ տղա է։ Իմ ընկերն է։ Ուզում են դատեն։ Իր բացատրություններն ունի։ Վստահ եմ, անկեղծորեն վստահ եմ, որ եթե Պողոս Պողոսյանին ծեծելով զուգարանում սպանած Կուկուի մասին հարցնեն, գուցե ասի Կուկուն լավ տղա է։ Կուկուն իր բացատրություններն ունի։ Հասկանում եք Տիկին Գրիգորյան, դա արդեն պատեռն է, ձեզ եմ դիմում, որովհետև պարոն Քոչարյանը էլի դահլիճում չի։ Դա արդեն պատեռն է։ Երբ որ մարդը ունի մեկ հոգանոց աշխատակազմ իր ղեկավարության տակ, ու այդ մեկ հոգանոց աշխատակազմը ազգային ժողովի բակում ծեծում է լրագրողի, ակնհայտ է, որ եթե այդ մարդը ունենա տասնյակ հազարանոց ալֆաներ, բետաներ, ոստիկանական զորքեր, այս մեկ, նրանք կծեցին հարյուրավոր ու հազարավոր մարդկանց։ Պարս տրամաբանությունը, պարս սիլոգիզմ է, ակնհայտ բան աստեղ, ինչ-որ բարդ բան չկա, ու ասում է ձեր արգումենտը այն է, որ բոլորը գիտեն։ Չէ, իմ արգումենտը այն է, որ դուք հիմա ունեք մեկ աշխատող, ու այդ մեկ աշխատողը ձեր բոլորի գիտեն դրա մասին, ինքը ընդունում է, ազգային ժողովի բակում ծեծել է լրագրող, ու դուք այդ աշխատողին չեք հեռացրել աշխատանքից, ասում է իմ ընկերն է, շատ լավ թող մնա ընկերը, ոչ մեկ չի ասում ընկերոջից հրաժարվի, ընկերները սխալներ են անում, ընկերներին կարելի է, եթե դատապարտվում են, պերեդա չի տանել, բայց աշխատողը ուրիշ բան է, պետական պաշտոնյայի աշխատողը ուրիշ բան կներեք։ Ստեղից է լրիվ այդ տրամբանցը, կամ Տիկին Քրիստինե Վարդանը, որ ստեղից ելույթ ունեն, ասում է, այն ելույթները, որ դուք ունենում եք, ախր եթե ՊՊՑ-ն ձերը չլներ, դուք չեք կարող այդ ելույթներն ունենայիք։ Կներեք, Տիկին Վարդանյան, խի չէինք կարող ելույթներ ունենանք, այսինքն ինչ նկատի ունեք, մեր ելույթների պատճառով ինչ էր տեղի ունենալու, Տիկին Վարդանյան։ Ինչ, ասենք ինչ էր տեղի ունենալու, հա։ Կարող է բանից պարզվում է, որ իրականում ես ճիշտ էի ասում, որ ալֆան այո մարդեր զղկում։ Կարող է պարզվի էդ է դա նշանակում։ Այ դրա համար իմ համար կարևոր չէ օրինակ ՊՊՑ-ն մերն է, ՊՊՑ-ն ձերն է, ՊՊՑ-ն դա իմ խոսքի վրա ազդեցություն չունի, Տիկին Վարդան։ Այսինքն ինչ ազդեցություն, եթե ՊՊՑ-ն մերը չլինի, ինչ եք անելու ելույթի համար, պարոն Կոնջորյանի հետ որ սպառնում էիք։ Ինչ եք անելու, Տիկին Վարդան։ ՊՊՑ-ն հիմա էլ մերը չի, մեր մեջ ասած, ՊՊՑ-ն Հայաստանի Հանրապետությանն է։ Չէ, շատ լավ։ Ես գրոտեսկ եմ անում, Տիկին Վարդանի ասածն եմ վերարտադրում։
Մի վարքյան։ Տիկին Վարդան, ինչ էիք անելու։ Պատասխանեք հարցին, ասում եք ՊՊՑ-ն ձերը չլներ, այդ ելույթները չէիք կարա ունենայիք։ Տեսեք, չեք ասում է, չեք կարա, օրինակ, չգիտեմ, գնաք, էս անեք, այն մեկին էս անեք, ոստիկանությունը չի գնալու մարծեց, բան ասում եք, այդ ելույթները չեք կարողանալու ունենալ, եթե ՊՊՑ-ն ձերը չլին։ Ինչ եք անելու։ Չէ, բա կներեք, բա հենց այդ է տրամաբանությունը, հասկանում եք, Տիկին Վարդան, ձեր քաղաքական ուժի տրամաբանությունը ու գործողությունների այդ շղթայականությունը տանում հանգեցնում նրան, որ այո, եթե ՊՊՑ-ն լիներ ձերը, եթե ոստիկանությունը լիներ ձերը, ու ձեր հասեին հնչեին այսպիսի ելույթներ, այդ ելույթները հնչեցնողները ա. ծեծվելու էին, բ. գլխատվելու էին, գ. երկու կրակոցով ինքնասպան էին ելնելու սեփական աշխատասենյակում, ու տենց ամեն ինչը գնալու էր իրանով, մի հատ կրակելու էր ամեն մեկը իր սրտից, մի հատ է գլխից, էլի տենց կոնտրոլնի, ինչպես որ լինում էր ձեր ղեկավարման տարիներին, ձեր առաջնորդի։ Կամ որ ստեղից ասում եք, պարոն Ալեքսան, դուք չարացած եք, որովհետև դուք չեք ունեցել, իսկ Լևոն Քոչարյանը ունեցել է։ Չէ, ես գիտեք, սիրելի քաղաքացիներ, սա ուղղված է ձեզ, սա ինձ չի ուղղված Տիկին Վարդանյանի խոսքը։ Դուք չարացած եք Տիկին Վարդանյանի, քանի որ դուք չեք ունեցել, իսկ Լևոն Քոչյանը ունեցել է։ Իսկ դրա լուծումը ոչ թե այնա, որ Լևոն Քոչյանից ու Ռոբերտ Քոչյանից Տիկին Վարդանի բռնագանձվի ապօրինի գույքը եւ դառնա Հայաստանի Հանրապետության սեփականությունը, այլ այնա, որ դուք աշխատեք, ասում եմ, աշխատեիք ունենայիք։ Չէ, հասկանում եք, եթե Իլոն Մասկի Ստաֆից ինչ որ մի օգնական ինձ ասի տղա ջան գնա աշխատի ունեցի էլի ղեկավարից պես ասենք չգիտեմ այդ մարդը SpaceX-ն է հիմնադրել տենց կրկնակի կամ երակի քառակի էժանացրել է դեպի տիեզերք բեռների տեղափոխման արժեքը վերջի վերջո Տեսլա-ը արտադրում որ ամբողջ աշխարհում ավտոարտադրության հեղափոխություն արի կհասկանա բայց աշխատեք որ հարստանաք Լևոն Քոչարյանի պես հա աշխատեք որ հարստանաք Ռոբերտ Քոչյանի պես հա Այդ լուրջ, այդ ինչ պետք է աշխատենք, Տիկին Վարդանյան, այդ ինչ պետք է աշխատենք, ես ուզում եմ հասկանամ։ Բայց այս ամեն ինչի պսակը, այս ամբողջ ձեր ելույթների պսակը դա չի։ Ոչ այնա, որ Լևոն Քոչարյանն ասում է, հա իմ օգնականը, իմ ընկերն է, լավ տղա է, հա լրագրողը տպել է, այդ չի ասում ուղիղ բառացի, բայց ասածներն ադեմի լրագրողը տպել է, յանի ինչ, կներեք հազար ներողություն ես բառապաշարում, բայց ասացի միտքը հետ է դուրս գալի, լավ տղա է, ասում է, հա լավ տղա է։ Կուկուն էլ էր լավ տղա, որ մի քիչ շատ խորանա, կարող է պարզվի նախկին դաշնակցական Նայիրի Ունանյանն էլ էր ձեր համար լավ տղա։ Ինչևէ։ Դուք ժամանակին Աղվան Վարդանյանին էլ եք հեռացրել, պարոն Խաչատրյան, տենց բաներ մի ասեք, ասում եք լավ տղաներ չենք հեռացնի։ Ինչևէ, այս ամեն ինչի թագը, հարգելի գործընկերներ, այդ չի։ Այս ամեն ինչի թագը ու պսակը, այնա որ Լևոն Քոչյանը այստեղից, Աննա Գրիգորյանը խմբակցության ղեկավարը այստեղից ասում է, բա 8 տարի է իշխանություն եք, բա դատ էիք, բա խի Ռոբերտ Քոչյանը նստած չի։ Կներեք հարգելի գործընկերներ, թույլ տվեք ասել, որ ես կյանքումս երբեք այդքան համաձայն չեմ եղել Լևոն Քոչարյանի եւ Աննա Գրիգորյանի հետ։ Սիրելի իրավապահ մարմիններ եւ սիրելի դատական համակարգ, թույլ տվեք ձեզ կոչ անել եւս մեկ անգամ լսել Լևոն Քոչարյանի ընդդիմադիր խմբակցության падգամավոր, Աննա Գրիգորյանի ընդդիմադիր խմբակցության ղեկավար վերջի վերջին պաշտոնը չի Հայաստանի Հանրապետության։ Լսեք նրանց ելույթները, հարգելի իրավապահ մարմիններ եւ շատ հարգելի դատական իշխանության ներկայացուցիչներ։ Արեք հետեւություններ երկու ընդդիմադիր падգամավորների հայտարարություններից, որտեղ ես կարծում եմ ամոթ է Հայաստանի Հանրապետության դատաիրավական համակարգի համար, որ Տիկին Աննա Գրիգորյանը եւ պարոն Լևոն Քոչարյանը նմանատիպ կոչեր կարողանան հնչեցնել ու դուք չկարողանաք այդ կոչերը վերջի վերջո հասցեագրել։ Ես կարծում եմ, որ եկել է ժամանակը, որ Տիկին Գրիգորյանի եւ պարոն Լևոն Քոչարյանի այդ կոչերը վերջապես գտնեն իրենց հանգրվան, իրավական հանգրվան։ Իսկ եզրափակելով խոսքս, սիրելի գործընկերներ, ես իմ քաղաքական գործունեության ամենամեկնարկից միջև այս պահը ու միջև դրա ամենավերջին պահը ունեցել եմ եւ ունենալու եմ մեկ կարևոր, անչափ կարևոր նպատակ՝ ծառայել Հայաստանի Հանրապետությանը։